Երջանկությունը մայրիկի սերն է։ Երջանիկ լինելու համար պետք է ուրախ լինես, շատ աշխատես ու հանկարծ չտխրես։ Երջանկությունը օգնում է մարդուն, որ նա ավելի բարի լինի։ Երջանկությունը շատ լավ զգացողություն է։ Ես ինձ երջանիկ եմ զգում, երբ մայրիկը ժպտում է։ Երջանկության գաղտնիքը այն է, որ պետք է ամեն ինչ անել, որ դիմացինը իրեն երջանիկ զգա։ Իմ առաջին երջանկությունն է, որ ես լույս աշխարհ դուրս եկա։ Երկրորդ երջանկությունս, որ քույրիկս նույնպես լույս աշխարհ դուրս եկավ։ Երրորդ երջանկությունս էլ, որ ես ընդունվեցի այդ դպրոց։ Ես երջանիկ եմ զգում, երբ տատիկս կարկանդակ է պատրաստում, իսկ մայրիկս ինձ համբուրում է։ Երջանկությունը ոսկուց թանկ բան է։ Եթե երջանիկ չլինենք, աշխարհը շատ տխուր կլինի։ Ինձ համար մեծ երջանկություն է այդ դպրոց ընդունվելը, որտեղ ես ունեմ նոր ընկերներ և շատ երջանիկ եմ։ Ես երջանիկ եմ, երբ հայրիկս, մայրիկս ու քույրիկս ուրախ են։ Երջանիկ է նա, ով ուրախ է։ Մարդիկ երջանիկ են լինում, երբ ուրախություն են ապրում։ Ինձ համար մեծ երջանկություն է հեքիաթներ հորինելը։ Ես երջանիկ կլինեմ, եթե ունենամ իմ գրած հեքիաթների գրքերի հավաքածուն և մի մեծ գրադարան, որտեղ կպահվեն իմ գրքերը։ Երջանկությունը դասն է, երբ ես իմ մայրիկին գրկում եմ, զգում եմ երջանկություն, ուրախություն և խաղաղություն։ Երջանկության գաղտնիքը ոչ թե փողն է, այլ սերը։ Երջանկություն է, երբ մայրիկս և հայրիկը ժպտում են։ Երջանիկ լինելու համար պետք է մտածես, թե ինչ անես, որ երջանիկ լինես։ Երջանկությունը կապ ունի մեր բոլորի կյանքի հետ։ Ես երջանիկ եմ, երբ մայրիկս ինձ գրկում է։ Երջանիկ լինելու համար պետք է համերաշխ լինել։ Եթե երջանկություն չլինի, կյանք էլ չի լինի, որովհետև երջանկությունը դա կյանք է։ Երջանկությունն այն է, երբ մարդիկ ապրում են ուրախ և համերաշխ։ Ես երջանիկ եմ, երբ ընտանիքիս հետ եմ։ Երջանիկ է համերաշխ ընտանիքը։ Երջանիկ լինելու համար պետք է լինել բարի և հանդուրժող։ Երջանկությունն ինձ համար այն է, որ կարողանամ բոլորին օգնել։ Երջանիկ լինելու համար ես պետք է շատ սովորեմ, ուժեղ լինեմ և ամեն ինչ անեմ։ Երջանկությունը մայրիկի սերն է, իսկ երջանկության գաղտնիքը երեխան է։ Երջանիկ լինելու համար պետք է երեխա ունենալ։ Կյանքում ամենակարևորը։